Հարգելի գործընկերներ, Երևանի հետ կապված մենք չզեկուցվող հարցերի փաթեթում ևս մեկ հարց ենք ընդունել Երևանի էներգիա արդյունավետության ծրագրի երկրորդ փուլի վարկային համաձայնագիրը վերացնելու վերաբերյալ և այդ ծրագրի շրջանակներում տրամադրվում է 25 միլիոն, թե ավելի շատ, 25 միլիոն եվրո ֆինանսավորում, որի արդյունքներով այստեղ գնահատական վարկը 25 միլիոնա, բայց ծրագրի արժեքը 37 միլիոնա, այսինքն համաֆինանսը 10 միլիոն է, մի հատ կառուցվածք կասեք, բան, Պարոն վարչապետ, վարկը, մենք էական դրամաշնորային հատված ունենք 10 միլիոնից մի փոքր ավելին այդտեղ, Երևանի քաղաքապետան 2.2 միլիոն ինքն է ներդնում և վարկն է, որը մոտավորապես 25 միլիոն է, և ընդհանուր առմամբ այս ծրագրով մենք կառուցում ենք վերակառուցում հիմնանորոգում ենք 32 մանկապարտեզ և 6 պոլիկլինիկա։ Եվ սա նույնպես են մեր մանկապարտեզների և պոլիկլինիկաների հիմնանորոգման ծրագրի ուղիղ շարունակությունն է։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է հիմնանորոգել, վերակառուցել, հիմնանորոգել կամ վերակառուցել Քանաքեռ Զեյթունի թիվ 16 պոլիկլինիկա վերակառուցում, Դավթաշենի թիվ 20 պոլիկլինիկա վերակառուցում, Սուրբ Աստվածամայր պոլիկլինիկա Շենգավիթ վարչական շրջանի վերակառուցում, Սարի Թաղ պոլիկլինիկա վերակառուցում, Նորագավիթ պոլիկլինիկա վերակառուցում, ինչպես նաև մանկապարտեզներ, ընդհանուր թվով 32, Դավթաշենի համար 59 մանկապարտեզ, Էրեբունու համար 73, Նոր-Նորքի համար 120, Ավանի 50 համար 56, Էրեբունու համար 75, Մալացիա Սեբաստիայի համար 78 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 83 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 100 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 101, 102, 103, 108 մանկապարտեզներ, Շենգավիթի համար 129 մանկապարտեզ, Քարանաքեռ Զեյթունի համար 157 մանկապարտեզ, Կենտրոնի համար 3 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 79 մանկապարտեզ, Աջափնյակի համար 46 մանկապարտեզ, Կենտրոնի համար 17 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 94 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 84 մանկապարտեզ, Աջափնյակի համար 45 մանկապարտեզ, Էրեբունու համար 72 մանկապարտեզ, Աջափնյակի համար 39 մանկապարտեզ, Աջափնյակի համար 40 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 117 մանկապարտեզ, Շենգավիթի համար 133 մանկապարտեզ, Արաբկիրի համար 33 մանկապարտեզ, Մալացիա Սեբաստիայի համար 93 մանկապարտեզ, Նոր-Նորքի համար 118 մանկապարտեզ, Շենգավիթի միջև Նոր-Նորքի 118 մանկապարտեզները դրանք վերակառուցում էին, իսկ ահա 3 մանկապարտեզներ կառուցում տեղի ունենա, մասնավորապես Շենգավիթի համար 142, Էրեբունուի համար 67 և Շենգավիթի համար 128 մանկապարտեզներ։ Կարծում եմ շատ կարևոր և ծավալուն ծրագիրը և իհարկե իրագործման փուլի այն պրոբլեմները, որ արձանագրել ենք միասին, այդ թվում կառավարության ուղղությամբ, քաղաքապետանի ուղղությամբ պետք է շատ ուշադիր լինենք, իհարկե այստեղ ինստիտուցիոնալ կանոնակարգումները և երաշխիքների ձևավորումը շատ կարևոր է։ Խնդրեմ, պարոն Ավինյան, լրացնելու բան ունեք։ Ուղղակի ավելացնեմ, պարոն վարչապետ, որ միայն այս ցանկով չի սահմանափակվում իրականացվող ծրագրերը, և մենք ունենք էլի մասնավորապես նոր կառուցվող մանկապարտեզ, օրինակ Ծարավ աղբյուրում, ունենք վերակառուցվող հիմնանորոգվող մանկապարտեզներ, այսինքն սա ընդհանուր ցանկի մի մասն է, և այս ծրագիրը էականորեն իհարկե մեր, այսպես ասած, մանկապարտեզների և պոլիկլինիկաների հիմնանորոգման մասով շատ մեծ հատված այս ծրագրով իրականացվում, և մենք վստահորեն կարողանալու ենք մեր տված խոստումները, որ բոլոր մանկապարտեզները, բոլոր պոլիկլինիկաները պետք է հիմնանորոգվեն, վստահորեն կարողանալու ենք իրագործել։
Pan Avinyan, իսկ որ իրար հետ գնացինք մանկապարտեզներ, այցելություններ արեցինք, այդտեղ նորմալ է ամեն ինչ, ընդունվելա բոլորը, ժամկետների մեջ ենք, իսկ հիմա կան որ շինարարության ընթացքի մեջ ենք, շատերը, մոտավորապես, տասնյակից ավելին, շատ լավ, նաև հարգելի գործընկերներ ասեմ, որ հանրային ներդրումների կոմիտեում առաջիկա մենք սպասում ենք մետրոյի Աջափնյակ կայարանի կառուցման շուրջ քննարկում, որից հետո հույս ունեմ, որ արդեն կգա կառավարության նիստ եւ արդեն իրատեսական այս տարի մրցույթ հայտարարել է։ Այո, վարչապետ, մենք ունենք արդեն նախագիծը ամբողջական Աջափնյակ մետրոյի կայարանի, այս պայդրությամբ փորձաքննությունների փուլում է եւ փորձաքննությունները իրականացնելուց հետո, նաեւ համալիր փորձաքննությունն իրականացնելուց հետո, կարծում եմ մենք կարողանալու ենք ներդրումային հուսով եմ հաջորդ կոմիտեին քննարկել ամբողջական նախագիծը եւ այս տարի նույնիսկ հույս ունեմ, որ կարողանալու ենք սկսել շինարարությունը եւ եթե այս տեմպերը կարողանանք պահպանել, վստահաբար 4 տարին, որի մասին խոսել ենք, կարողանալու ենք պահպանել, 4 տարում մենք մետրոն կունենանք կայարանը։ Շատ լավ, շատ լավ, դե ուրեմն առաջիկայում կքննարկենք եւ որոշումներ կկայացնենք։ Հարգելի գործընկերներ, այլ դիտարկումներ ունենք թեմայի վերաբերյալ։ Հիշեցնեմ, որ քննարկում էինք եւ ընդլայնեցինք քննարկումը համար երկու հարցի եւ հարցը այժմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։